սուրցս, հասկանում ես, վախտ է գալիս, երբ որ քո ականջները պետք է դզես, այն ինչ է նշանակում, նայեմ, ես ունեմ մոտս ես դանակը, ես մեր դանակն է, ոյ դեկտիվ, սենց հետ աչքիր դանակը, հա, ու ունենք ստեր մի հատ այսենց մի հատ տուպ, ինքը տուպը, հա, ու ես առաջարկում եմ, ես դանակով, ես տուպը դզենք փչենք, ու մեջից հանեց ժողովուրդս այն, ինչ որ մեզ կփրկի մեր ականջները, ոյ դեկտիվ, որտեղ լուբոյ խաղացող պտի ունենա նորմալ նահուշնիկ, նահուշնիկ, նո ականջակալ, նո ջոգիշ, ոյ դեկտիվ, դեկտո, վեկալում ենք ու սկսում ենք կտրել. Ժողովուրդ ինքը ուժ է նահուշնիկը, որ իրան պտի մի քիչ դժվար բացես, որ բայց ատո որ բացում ես, ուայ իբրե դեն են ոնց է ստացվում, մեն ինչ կայ ֆոտա ստացվում ու կստացի գիտես ես ինչա, այս սրա, այս տեն մեզ ես ապերին, պահոպա, այս պրիատնի ջոնի, բանդա, ոնց որ բրադրն է, էլի, որ տեսի նահուշնիկ ապերն է, ու այդ երկի ոտու, տեսա ժողովուրդս մենք իրան կբացենք, ու կտենանք ոչ բանի պետք է, թե կասեմ, որ էսի բանի պետք չի, ես պետք չի մեզի, տեքս, նահուշնիկներ, գեյմինգ, այդ արքիր, ամպլիտուտ հաշվեց ժողովուրդս, ես էլ էր նույնից, ոտ էլ էլ նույնից, բայց մենք եսի կբացենք, ու առաջին բացում, նու ուզե ասի այսը մեր, բայց պրինցպի, հա կստաց ես իմ շորցիկի գույնից է, տաք շտո ժողովուրդս ես լուրջ նահուշնիկա, ոտ և ну это приятно, кстати. Так, մենք ժողովուրդը ստեղ ունենք թուղթ, որը իհարկե պետք է բոլորդ գցեք գետին։ Ավոտ, հետո ունենք մենք ստեղ sense short բան ասեմ ես։ Պետք է, բայց ամենակարևորը ոչ թե ոչ ինձ իրեսնիկը, ոչ թե ոչ նաուշնիկը։ Այս տուփն է մեզ պետք է։ Ավոտ, ու մենք ունենք principi առանց տուփիկի, այսինքն շոր հետաքրքիր ժպիտ, այլ, նայլ, եսի որ վեկալում ես, հետո ստեղ ես նայում, ստեղ մենք ունենք ժպիտ, ստեղ են ունենք ժպիտ, ստեղ է մենք ունենք ժպիտ, տաք շտո ժողորդ ես ուրախ վիրմա է, ոտ, այդը վիվայն, ոտ, ինքը շատ ուրախ վիրմա է, այդ նիս դուր է գալիս, մենք ես որ կստացիք Ակեն մա դնեմ գլխից մա դու էտա ացենի ձարավ, օքեյ, ոտ, ընդեղ բանարը, էհին, ես ստենց ենք անում ժողովցս, ես իստենց, ու դավայ մա դնենք ինձի իմ գլխին էլ, իմ գլխլուխը ոտ բավականին բիգը, տեք շտո, ասկան ես իմ գլուխ մեծա, ոյս նահուշնիկը ժողովուրդս ամենա իրա մեծ չապով ինքը դաժ մեծա, եթե ուզում ես ինձի հարմար լինի, այս ես պտի գնեմ, Այդ, կարոչ եմ, նահուշնիկի ինչ պրիատնի բան կասել ժողովուրդս, պրիատնի բաներից մեկն է նա, որ Եվ որ եսի դնում ես, դու չես լիսում կողքի ինչ ակատարում, կստայց ես իմ կանալն է, ոտ ես էլ եմ կանալ, ես էլ եմ կանալը, ոտ վերջին վիդոսիկը ոտ ատա բոմժըք, վերջին վիդոսիկը ոտ հեռախոսով կրիստալի, կարոչի մտի նայի պաշարորդալիր մի ոտ, ու մարդկանց համաշ, նու, պտի պնիմայաշ էլի, պտի որ բոմբը լի, տեկ շտոժով սարաչարկում մի հատ մենք եսի կրցնենք ոմպին, ու տենանք ինչ աստացվում, ոյդ ինձ իրիստ ինքը ժողովուրդս, ինքը շատ սիրուն է նայվում, ոտ, դու կողքիններին ոչ չես լսում, ինչ տարունակա խոսակը, բայց հետ արկիր, այլ հատ միկրովոնը դնենք, տենենք այդսոք իչոր լույս կվարի թե չէ, իրան պետք է մծնենք ժողովուրդս ստեղ ու բեմս, եվ ինչ-որ կնոպկա կա, ոտ տակ տվոտ, ստեղ ունենք կնոպկա ես լիշտո, ես կնոպկեքի ինչ է անում ժողովուրդս, ես ձենը բարձասնումա, ես ձենը իչասնումա, արիք ես ենց ծուստա, ոտ նայ, ես ձենը բարձասնումա, ես իչասնումա, ես միասնումա հատուկ ռեժիմ, նու ինքսը սորական ռեժիմը, բայց դա, ոտ, իսկ եսի ժողովուրդս, քո ինչքան գիտեմ միկրոֆոնն է մտանում, դզում, պչում, ոտ, եթե չեմ սխալվում, նու, կարմ սխալվում, ու մարդ եմ, հեվ ոտ, եկտու, առաջարկում մենք հիմա բացի ձենը մետ ես կլսեմ, մի հատ էլ բան կանենք, էտ, կլսենք միկրոֆոնի ձենը, դեկշով կնեսենք մի հատ միկրոֆոնը թեստանենք. Բարև, ես տեսնա, ես կազան միկրոֆոն, ոյ, նահուշնիկների միկրոֆոնը, ես վստեմ, որ ձենը պրոֆեսիոնալ չի, բայց ինձ թվում է նորմալ է, բոշմ դու լսի իմացի, ես եմ մոնտաժի վաղտ կնեմ, Պրինցպի ես միկրոֆոնի ձենը թեստարեցի ու դու հենց նոր լսեցի, իսկ հիմա առաջարկում ես լսեմ միկրոֆոն, ոյ, նահուշիկների ձենը, իսկ քեզ փորձեմ բացատրել, թե ոնց եմ լսում։ Դավայ լուբոյ վիդեո միացնենք, որտեղ կա երգ, այդ իմ Պետրո Կարոպկայի ասենք վիդեոն, մենք մեզիկը միացնենք, դու դնենք ու գնաց։
Principii ժողովուրդս, որ սենց խոսանք, ոնց ամեն ինչ, principi, որպես սովորական միկրոֆոն չի, օյ, նաուշնիկ ինքը նորմալ է, բայց ինքը մի ձևի լսվում է բոշկի մեջից, հա, այսքան դու ոնց որ բոշկի մեջ ես, արդյոք այդ վատ է, դա սիրողի համար է, ես իմ մնացած պրոֆեսիոնալ միկրոֆոններով սենց բան չեմ լսում, բայց դա պրոֆեսիոնալ միկրոֆոններն էս գնից, սրանից մի 20 անգամ թանկ են, ոտ, կարոչի Nu l-am făcut să ancam ce, băs mi-i ancam. U, principii jovovurte, sprin, menk, lăsați în cam esradzen. Principii jovovurte, si șcar mase mes naușnic neri masin. Antanul vor verse, nek iriang șat haves naușnic neri. Vot, ham sirunen, lui soven, și de mete de spetka. Amarva hamar, et canedavci, enima sto vor resi cojea, vot, ești alchi arestacam, băieți cojea, vor ste cătoși. Vot, eti mikiș, prosto cărtnas ne lazer, a cașnere, u, esi. Вот. Ինչ կարամ եմ ասեմ, ընդհանուր մնացած ձեները principi վատը չէ։ Իրա վրա լիքը ռեժիմներ ժողովուրդս էս, ոյ, էս սրա վրա կա, ոդ ու միկրոֆոնը բարձրեց էսիա, ոչ թե էսի, էսի լրիվ ուրիշ բանա։ Էսի դու պրոստը կարա սխմես ու кайֆեր առաջանան։ Ոդ։ Արդյոք 10 համակա, ես կարնե արդյոք սրանից, եթե ինձ պետ չներ ուժեղ զվուկ, որ ես կանայի նորմալ մոնտաժանայի, պրինցիպի հա, այսքան յութուբերները խորհուրդ չեմ տալ ես հենց առնեն, ոտից պրոստո վիդեո նայել, պրինցիպի մեկ-մեկ խաղալ, պրինցիպի նորմալ է, ոտ համսիրունա, համեժանա, այդ երկտի ոտ, հետո ուզում ես հենց առնես, Սիլկենա Պիսենյովա ժողովուրդից FIFA-ի, AliExpress-ից հենց առնում ես ու շուտ բերում են ինձ մոտավոր բերեցին մի շաբաթ, շաբաթ ու կեսում, так что эти бесам твина իրանք շատ արագ են առաքում, так что ամպեմոն կարաս օգտվես, Սիլկան Ապիսանյովան, իսկ ով չի ուզում փոխտա առնի, բայց ուզում է էսենց ունենա, արի եթանք իմ Telegram, արի եթանք իմ Telegram, ու դեռ ժողովուրդը սենց մտնես Zakriplon-ի, post-երում կլինի էսրա խաղարկությունը, որը կխաղարկվի մեկ շաբաթ հետո։ Այն ժողովուրդը մտնես իմ Telegram, էս իմ Telegram չի կնա, իհարկե ստեղ դեռ post-ը չկա, որտեվ կա բայց վիդեոն դու նոր ես նայում, բայց այստեղ հենց սխմես ես վերևները, ես իմ Zakriplon-ի սաբշենյաներն ա, ու ստեղից մեկում կլինի արդեն խաղարկության post-ը, որի վրա ժողովուրդս դու ընդամենը մոտավորապես այսրապես դզեցի, թե երկես գտնեմ, ոտ Այս հատ ուչաստուվեց է, դու պրոստը սխմելու ես սրա վրա ու ժողովուրդս հետո մասնակցես, ոտ տիպը տայնց մի բան, անպայման բաժանորդագրվի իմ Telegram-ի, որ բաժ չո ես սենց հետ այրքիր կայֆեր կայցեր, իսկ մենք ես խաղարկենք ես թե ոմա սեպտեմբերի մեջ, ոտ հաղթողին ինչ հապետ բաժանորդագրվի իմ Telegram-ին ու պրոստը սխմեի մասնակցել կնոպկան, հետո հենց ինքը հաղթի, ես իրան կգրեմ անձնական ու ինքը կտա իր հասցեն, որ FIFA-ն իրան արդեն առանձին կուղարկի իր պոչտային, կարևորը Երևանում ապրելը վաբշե չէ, կարաս ապրես խոյց ու գնդրեմ, մերսի ժողովուրդս դիտման համար, ես էլ էդ համ,